Մանկավարժ ծնվում են, մանկավարժ չեն դառնում։ Եզակի մարդկանց կարելի է հասցեագրել այս բնութագրությունը։ Ռիտա Պողոսյանը այդ եզակիններից է։ Դպրոցում անցկացրած յուրաքանչյուր օրը նրա համար տոն էր, աշխատանքը՝ նվիրվելու հնարավորություն։ Անչափ մեծ սիրով էր կապված մանուկների հետ։ Յուրաքանչյուր դասը սիրում էր վերածել երկխոսության։ Աշակերտները հիշում են նրա խստապահանջությունը, որի տակ թաքնված էր լավ մարդ դաստիարակելու փափագը։ Դժվար է անցյալ ժամանակով խոսել մի մարդու, մի անձնավորության մասին, որ դեռ երեք նա մեզ հետ էր, միասին ուրախանում էինք, երջանկանում էինք լավագույն հաջողություններով, կիսվում միմյանց հետ որպես գործընկերոջ, անցյալում որպես տիկին Պետ Պողոսյանի աշակերտի, իսկ արդեն մի տարի անցել, որ տիկին Պողոսյանը մեզ հետ չէ, և կարծես թե այդ բաց լրացնող չկա։ Որպես դաստիարակչուհի նա վերաբերվում էր ջերմ մթնոլորտով, և որպես տպավորությունները իմ մոտ դրական մնացել են մինչ առ այսօր։ Ճիշտ է, եթե վերցնենք մանուկ հասակում, որ կարողանում ենք մարդկանց այդ նրանց դրած ավանդը ջոկել, չէ, սխալ է։ Մեծանալով արդեն տարիների ընթացքում դու սկսում ես հասկանալ, թե ինչպիսի ավանդ է ներդնում իր աշակերտների մեջ, և որպես աշակերտ ես գտնում եմ, որ առաջի քայլերը ես ստացել եմ նորմալ ու ջերմ։ Առաջի հերթին ինձ համար շատ դժվար է հիմա խոսել Ինգեր Պողոսյանի մասին, այն պատճառով, որ իր բացակայությունը ինձ համար շատ ու շատ է զգացվում։ 2008 թվականին ես 9-րդ դպրոց որպես կոլեգա, որպես աշխատանքի ընկեր իր ճանաչել, ու առաջինն էր, որ այդ դպրոցում ինքը ինձ ընդունեց որպես ուսուցչուհի, որպես կոլեգա, և որպես ավակ, ինքը որպես ինձ համար ավակ ընկեր էր։ Եթե մի բան չէի իմանում, իրանից միշտ մոտենում է հարցում Ինգեր Պողոսյան, չեմ իմանում ոնց անենք, ասել, ինքը ինձ բացատրում էր, ու ոչ թե միայն դպրոցի, դասի, այլ նաև կյանքի հարցերում ինքը միշտ խորհուրդ էր տալիս, և ես իր խորհուրդը ընդունում էի որպես լավ ընկերոջ, լավ ուսուցչի, լավ մանկավարժի խորհուրդ։ Ինձ պարզապես զարմացրել է Ռիտայի, այսպես ասած, երեխաներին գրավելու ունակությունը։ Հաճախակի երեխաները այնպես էին գալիս դասի կամ այնպես էին լսում, զարմանք էր առաջանում միշտ, թե կինը ոնց է կարողանում գրավել աշակերտին։ Այդ օրվան սկսած ես ինքս համոզվեցի, որ ամեն ինչ կախված է մանկավարժներից։ Ես շատ դասավանդում էի, բայց դասավանդել ձևը ճիշտ չգիտեի։ Ռիտայի հետ ծանոթանալուց և նա դասավանդման մեթոդիկան իմանալուց հետո ես ճիշտ դասավանդել ինչպես հիմա։ 37 տարվա մանկավարժական աշխատանքի փորձ, 2001 թվականին Ասմունքի հանրապետական փառատոնի լավագույն կատարող, 2002 թվականին տարվա լավագույն ուսուցիչ, 2003 թվականի հանրապետական երկրորդ մանկավարժական ընթերցումների երրորդ մրցանակակիր, 2004 թվականին լավագույն մանկավարժական փորձ մրցույթի հաղթող, 2005 թվականից հանրապետության վաստակավոր ուսուցիչ։ Ռիտա Պողոսյանի վաստակը բարձր է գնահատվել ինչպես կրթության ոլորտի պատասխանատուների, այնպես էլ նրա գործընկերների, աշակերտների կողմից։ Տիկին Պողոսյանը ոչ միայն օժտված է եղել մարդկային լավագույն որակներով, բարոյական, այլ նաև նա մեծ մանկագետ է եղել։ Ցավոք, ես այս պահին պիտի նաև ինչու ոչ կիսվեմ ձեզ հետ ասելու, որ իսկապես տարական ուղղակի մանկավարժները նրա կարիքը զգում են և զգալու են, որովհետև դեռ նա դեռ շատ բան ուներ անելու այս կյանքում, և նոր սերնդի կրթության դաստիարակության գործում շատ մեծ անելիքներ ուներ։ Ինքը դասի ժամանակ տեղը չէր կանգնում, դաս միջոցառում էր կատարում, առաջի տարը երեխաները, որ անցել էին, ատարը կամ թեկուզ մեկը թվաբանությունից, ինքը դաս միջոցառումներ էր կազմակերպում, ու մենք մասնակցում էինք, դպրոցուհիները, ով ցանկությունները մասնակցում են, ու ես հիանում եմ այդ դաս վարելուց, ինքը մի վարկյան տեղում չի կաղնում, վազելով, թռնելով, ցատկելով, չես էլ ասի, որ կամ 50 քանի տարեկան է, կամ ինչ, ոչ, նրա մոտ ես տեսնում էի 16 տարեկան աղջկա
energia. Dar bine, și eu ți-am nerecan. Ca să mă gândesc, mă tun lor, miști, arcare merg de asta, nu? Ca în dar bine. Ai gemat în lor de pahpanvele, mi chef, nu ca ele aset, mi ceva ai sur. Te harabiriți un, te ieval. Marta în daser talise în ghe povoșane țavoc, sunt ciște, ce-am caruh, le răbuți am pișel, vor uite, empatanea ca în taine în, boloie hanene, direvite, ce ne încalăm, ca în ce mă tați în ramasin, vor da ieri în cum pe caruh pe petgă. Baiți, verea darnalov, asim paha aprilov, cam verea darnalov, tăvial ținut irea viciakin, scusumesc vehișel, e galis mi te hasnumesc vor dată proțum atin, chestia în tațări în ati irea viciakin, he, te cuz vorpes, chianchi de rovas, te cuz vorpes, asim mart mețanalu, cam albă până la gavarnerul. Բավականին ակտիվ էր հասարակական կյանքում, կոլեկտիվում։ Երկար տարիներ աշխատել է մայրաքաղաքի համար 9 դպրոցում։ Գործընկերները պատմում են, որ առանց նրա ոչ մի միջոցառում չէր անցնում։ Հիմա էլ դպրոցում, որ մի բան ուզում եմ կատարեմ, ասում եմ, Ընկեր Պողոսյան SCV-ի արել, Ընկեր Պողոսյանի փորձը SCV-ի էր, իմ խուլ երեխաների հետ աշխատելը շատ դժվար էր, բայց Ընկեր Պողոսյանը գալիս էր, ասում էր, Ընկեր Սելիկյան, արի մի հատ փորձենք խմբովի դասը միասին վարենք, ասում հարցական կետ փոսել, արի վարենք։ Ամեն անգամ, երբ նա ստանում էր պատվոգրեր կամ արժանանում էր աշխանշանների, դիպլոմների, միշտ գորովանքով էի խոսում եւ ասում էի, ես հիանում եմ ձեզանով, ինքը շատ համեստորեն ինձ պատասխանում էր, ասում էր, գիտես, այս աշխարհը մի մեծ դպրոց է, իսկ այդ դպրոցում ենք սովորում ենք կյանքը։ Իսկ այդ կյանքում ստանալ պատվոգիր, դիպլոմ, դա ոչ թե պատիվ է բերում, այլ մենք դրանով դրսևորում ենք մեծ արվեստ։ Այսինքն, ինչ էր ուզում ասել երևի Տիկին Պողոսյանը, որ որտեղ է լինել, լինենք, ինչ ոլորտում էր մենք մեզ փորձենք դրսևորել, ինչին էլ արժանանանք, մենք պետք է լինենք մարդ։ Օրտված էր անձնական վեհ գծերով, լավ զրուցակից էր, խորհրդատու։ Կյանքում որևէ դժվարության հանդիպելիս գիտեին ում դիմել, ով կարող է բարի խորհուրդ տալ, ոգևորել, կյանքի դժվար ոլորաններում առաջ գնալու ուժ տալ։ Իսկապես մեծ ատարով անձնավորություն էր ինքը, մեծ մարդ։ Լինում էին պահեր, երբ ընկճված էր, երբ հուսալքված էր, բայց նրա ներկայությունը, նրա հետ խորհրդատվությունը միանգամից ամեն ինչ փոխում էր, միանգամից։ Դա մեծ առաքելություն էր, որ ինքը եկել էր այս աշխարհ և իր ուսերին էր բևեռել այդպիսի մեծ դժվարություններ։ Ինքը չէր ամաչում երբեք չիմացածի մասին հարցնել։ Եվ ես դա գնահատում էի ամենաբարձր գնահատականը, և իրոք ես նրանից սովորեցի այդ բանը, որ ես չեմ իմանում, պիտի հարցնեմ։ Արցնելը ամոչը, ամոթը չիմանալն է։ Ես միշտ կարծում էի, որ ինքը այսպես ասած եվրոպական բարձրագույն կրթություն է ստացել, արիստոկրատ, տեսակ կուլտուրական, ասում իրս կինը ոնց որ ես իմ տեղացի չլինի մեր նման կամ թե ես ինչ զարմանալի երևույթ էր, քայլվածքը, շարժու ձևը, խոսելու ձևը, ամեն ինչը, կյանքում վատ բառ բերնից դուրս չէր գալիս, չնամասնակության մաթեմատիկ էր, բայց ահա որ գիտեր գրականությունը, հայոց լեզուն, դեռ հաճախակի որպես դասվար գրականություն էր պարապում երեխեք հետ, ոնց էր խոսում, ոնց էր արտասանում։ Տիկին Պողոսյանը նաև մեծ հոգեբան է եղել, նա ամեն պահի սատարում էր իր ընկերներին, ամեն պահի, և ինչպես ասում են լույսի շող խավարի թագավորության մեջ, այս ասույթը հենց իրեն էր վերաբերում, այդքան մեծ գիտակ, ինտելեկտով օժտված անձնավորություն, թերևս ես ինձ թվում է կյանքում շատ քիչ կարող եմ պատահել։ Հանձնվելը, դժվարությունից ընկերկելը նրա համար չէր, նույնիսկ ծանր հիվանդությունը չկարողացավ ծնկի բերել, թուլացած ուժերով քաջալերում էր հարազատներին, սրտի կսկիծով է դուստրը հիշում մոր հետ անցկացրած յուրաքանչյուր օրը, նրա տված խորհուրդները մինչև կյանքի վերջը ուղենիշ կլինեն։ Ну то, что моей мамы нет, конечно, для меня это огромная скорбь и очень большая потеря. Действительно, мама была замечательной и удивительной женщиной. Она была очень адекватной и начитанной, была доброй и отзывчивой, но одновременно строгой и требовательной. Не знаю почему, но мама каждый день вставала бодрой, веселой и очень активной. Она помогала всем. Мама была советником многих людей.
Я видела своими глазами, как мама раздавала абсолютно не жалея, нисколько не жалея свою творческую деятельность. Мама особенно радовалась тогда, когда молодые кадры достигали каких-то успехов. Очень любила своих учеников, как своих собственных детей. Мама любила чистоту и порядок в доме. Также она от нас требовала, чтобы все было на своем месте. Мама делала необычные покупки, нас радовала и удивляла своими подарками. Была позитивной, четкой, пунктуальной, активной. Мама была очень заботливой и преданной. Она была удивительной женщиной, была чудесной бабушкой. Была интересной и замечательной хозяйкой. Очень хочу быть похожей на свою маму. Ասպես ասած, եթե տղամարդներ ասենք առնականությունը, դեմադրողականությունը, ամեն ինչի, ճիշտ չարաբաստի հիվանդությունը, որ գալիս է, ոչինչ չես կարող անել, բայց հրական երկար տարիներ դրան դիմադրեց, հաղթեց, նա հաղթեց, մինչև վերջին շունչը հաղթեց, և երբեք չէր ընկճվում. Նրա մասին կարելի անվերջ խոսել, նրա պակասն իրոք զգում ենք, վերջի երկու տարին ինքը մեր դպրոցում աշխատել որպես հատուկ մանկավար, ինքը այդ հիվանդությունից հետո անցավ որպես հատուկ մանկավար ու փորձում էր ինքը երբեք ցույց չտալ իր այդ հիվանդությունը, իր ցավը, ինքը դպրոցում միշտ թրվռուն էր, երբեք չենք զգում, որ ինքը հիվանդ էր, և երբ ինքը Երևան պարկած է մի քանի անգամ զանգում է, ինչպես եք ընկեր Պողոսյան, ինքը միշտ ինձ հուսադրում էր, ոչ թե ես էի իր հուսադրում, այլ ինքն էր ինձ հուսադրում։ Ռիտա Պողոսյանը ստեղծագործող մանկավարժ էր, 60-ից ավելի հոդվածների և շարադրություններ ակրոստիկոս ձևով մեթոդական ձեռնարկի հեղինակ է։ Նա դեռ շատ անելիքներ ուներ, ուժ ու եռանդը կար։ Եղել են պահեր, երբ մանկավարժության ոլորտում ինձ անհրաժեշտ է եղել մեծ խորհրդատու, և ես երբեք չեմ կարող ուրանալ այն աշխատանքը, որ Տիկին Պողոսյանը կատարել է ինձ համար։ Երբ 2008 թվականին ես մասնակցում էի տարվա լավագույն ուսուցիչ մրցույթին, անուրանալի է եղել նրա ներդրումը, և որպես մանկավարժի, որ ես այսօր կայանում եմ, նրա ներդրումը շատ մեծ է, այ ես հենց դրա համար ուզում եմ իմ խորին շնորհակալություն ասել Տիկին Պողոսյան մանկավարժին, մանկագետին, մարդուն, որ ինքը եղել է, ճիշտ է, կիրճ ժամանակով, կարճ, որ իմ կյանքում ինքը մեծ տեղ է զբաղեցրել, նաև հարգում եմ նրան, և մինչ որս էլ սիրով եմ տածված նրա մեծ գործերով, ժամանակ առ ժամանակ նույնիսկ ես փորձում եմ բացել նրա հոդվածները կարդալում, նրա որոնումների մեջ ձեռնարկը մեթոդական, որը մեծ ուղեցույց է այսօր մեր մանկավարժական ոլորտի մասնագետների համար, ցավոք նա կիսած շատ գործեր թողեց, այն որ տարական ուղակի երեխաների համար նա պիտի ձեռնարկ ստեղծեր բարարանային, կիսատ մնաց, համոզված եմ, որ նրա աշակերտները, սաները, որոնք այդ ոլորտում շարունակում են իրենց գործնեությունը, պատվով կկատարեն այդ գործը։ Սիրում եմ մանուկներին, սիրում եմ իմ աշխատանքը, ձգտում եմ անընդհատ կատարելագործվել, տիրապետել մանկավարժական ժամանակակից մեթոդներին, գրել է նա իր մասին։ Անունը Այբուբեն, ազգանունը Մեսրոպյան, հայրանունը Հայի, Ռիտա Պողոսյանի երկրորդ գրքի վերնագիրն է, որտեղ հայոց Այբուբենի սիրահարը, մաշտության բանակի զինվորը հավաքագրել է մեր հզոր Այբուբենը ներկայացնող գործերը։ Ժողովածույում տեղ են գտել նաև Ռիտա Պողոսյանի համեստ գործերը։ Այբուբենով եկեք թռչենք, Այբուբենով իրար դիմենք, պատկանում է նա մանուկներին։